Եվ լախում կայացավ Արցախի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների հանդիպումը, որին զուգահեռ թշնամին հերթական անգամ խախտեց հրադադարը եւ նենգաբար թիրախավորեց Ստեփանակերտը, փորձելով ապահովել դիրքային առաջխաղացում հիմնականում Շուշիի կողմից։ Ժամը լրատվականի հետ զրույցում Արցախի խորհրդարանականները եւս հաստատում են տեղեկություններն այն մասին, որ թշնամին կրակահերթը սկսել է դիրքային առաջխաղացում ապահովելու նպատակով։ Այս պահին դիրքային փոփոխությունների մասով հստակ տեղեկություններ չկան, սակայն հայտնի է, որ տեղի է ունեցել փոխհրաձգություն, որը դադարել է ռուս խաղաղապահների միջնորդությամբ։ Այժմ բնակիչները պատասպարվում են նկուղներում եւ ապաստարաններում։ Արցախի նախագահի նախկին խորհրդականն էլ նշում է, իրավիճակին պետք է սառնասրտորեն մոտենանք։ Քանի փոքոսը չի տեսնում իրեն Ադրբեջանի կազմում։ Մեր փոխական իշխանը փողում է շատ ծանր ծանրագույն, բայց մեր արժանապատվությունը եւ ազգային արժանապատվությունը եւ մեր պատիվը մեր ընդհանրապեսակ կապած արժանը պետք է երբեք չմոռանանք։ Դավիթ Բաբայանի դիտարկմամբ բանակցությունները դեռ երկար կձգվեն, քանզի սա այն դեպքը չէ, երբ հարցը կարող է լուծվել 1-2 օրում։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։